Հարգելի ակցիայի մասնակիցներ, ողջունեմ հավաքվեք այստեղ։ Մենք իրականացրեցինք մեր ակցիան խաղաղ Անհնազանդության ակցիան։ Շնորհակալ ենք բոլոր մեր ընկերներից, ովքեր մասնակցեցին։ Ինչպես գիտեք, ակցիաները շարունակական են եւ այս օրերին մենք լինելու ենք փողոցում եւ պայքարելու ենք։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ միայն մեր պայքարի շնորհիվ է հնարավոր հաջողությունը եւ մեր պայքարի շնորհիվ է հնարավոր հաղթանակը։ Այս պահին ավարտում ենք մեր ակցիան, եզրափակվում ենք այս պահին մեր իրականացված քայլերով, հանդիպում ենք Երևանի բոլոր հրապարակներում, որտեղ որ կարող ենք։ Շնորհակալություն ենք հայտնում ոստիկանությանը իր ծառայության համար եւ հաղթում բարի օր բոլորիս, հաղթական օր, հաղթական պայքար եւ հաջողություն։ Նիկոլ Հավաճան, Նիկոլ Ոստիկանը մեր նա, Ոստիկանը մեր նա, Ոստիկանը մեր նա։ Բարձրացավ։ Բարձրացավ։ Բարձրացավ։